Կար մի հատ շատ հետաքրքիր սկզբունքային տարբերություն իր այսօրվա շրջելը ու 18 թվականի շրջելը։ Եթե 18 թվականին ինքը մորուկը թողե ձեռը կապի, այդտեղ սրտիկը նկարե կարմիր ներկով, այդ Ալյա Մոնթեր իրան սենց ձևացնում ու հերոսական կերպար ուներ, այսօր այն բրիոնիեն կոստյումը ու մի հազարանոց բանը հակած պալտոն, ուզում էր բանը, ժողովրդին ասում էր, ես սիրում եմ ձեզ, ես կարոտում եմ ձեզ, տոստատի մերը, թե դու սիրում ես ու կարոտում ես իրան, այդ պալտոյով բանով լուրջ ես ասում։